Fortuna-ի եթերում լրատվության ժամ է, դուք դիտում եք մոլորակի հիմնական թողարկումը, բարև ձեզ։ Եվ այսպես Տաշիր բարեգործական հիմնադրամի միջոցներով Տաշիրի հրապարակը հիմնանորոգվում է, ճարտարապետական հին տեսքի պահպանում եւ նոր լուծումներ, որոնք առավել գրավիչ կդարձնեն Տաշիրի հրապարակը։ Տեսանյութն այդ մասին է։ Տաշիր քաղաքի հրապարակում շինարարական աննախադեպ Երուսաղեմ քաղաքի կենտրոնը բոլորովին նոր տեսք ստանալու ճանապարհին, այդ նպատակով Տաշիր բարեգործական հիմնադրամը ներդրել է 100 միլիոն դրամ։ Շինարարական աշխատանքները մոտենում են ավարտական փուլին, մինչ այս քաղաքի հրապարակում իր դռները բացեց Game Zone մանկական զվարճանքների կենտրոնը։ Այժմ սպասվող անակնկալները տաշիրցիներին ու քաղաքի հյուրերին զարմացնելու եւ հիացնելու են ավելի շատ։ Հիմնանորոգման աշխատանքները սկսվել էին մշակույթի տան բակից, որտեղ կառուցվող հարթակը հնարավորություն կտա մեծամասշտաբ միջոցառումներ անցկացնել։ Ստեղծվում են 4 կանաչ գոտիներ, հրապարակը վերջնական արդյունքում կունենա շրջանաձև տեսք։ 5000 քառակուսի մետր տարածքը անճանաչելիորեն կփոխվի, կվերանորոգվեն նախկին հայփոստի գործադիր կոմիտեի եւ մշակույթի տան շենքերը։ Վերանորոգումից հետո նախկինում գործադիր կոմիտեի շենքը կվերածվի երեխաների զբաղվածության եւ համալիր սոցիալական ծառայությունների կենտրոնի, այս նպատակով եւս ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը զգալի ներդրում է ունեցել։ Նախքին շրջխորհրդի գործկոմի շենքի վերակառուցման աշխատանքները շուտով կսկսվեն, քանի որ երկրաշարժի հետևանքով վտարային է ճանաչվել, ես քանի տարի էսենց անմխիթար վիճակում կանգնած է, շուտով Հայաստանի սոցիալական ներդրումների հիմնադրամի, տարածքային զարգացման հիմնադրամի եւ Տաշիր հիմնադրամի միջոցներով կվերակառուցվի այս շենքը, ընդառնում են նախահաշվարկային աշխատանքները։ Շենք ավարտելուց հետո կգործի ընդհանուր սկզբունքով ընդունարան։ Առաջի երկու հարկը կվարձակալվի սոցապնախարարության կողմից, երրորդ հարկում կլինի արդեն երեխաների զբաղվածության կենտրոն, որտեղ կոմպյուտերները տարբեր բաներ կդրվեն, որպեսզի երեխաների հանգիստ ուսուցման պրոցեսը կազմակերպվի։ Քաղաքի հրապարակին մոտ գտնվող եկեղեցու հարակից տարածքում կատարվում են կանաչապատման աշխատանքներ։ Տաշիրում բացի հրապարակի հիմնանորոգման աշխատանքներից կվերանորոգվի նաև Ջահուկյանի անվան փողոցին հարակից պուրակը, նաև քաղաքային այգին։ Այս նպատակով ևս 100 միլիոն դրամ կներդնի ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը։ Կարապետյանների ընտանիքի միջոցներով քաղաքի կենտրոնում ավարտվել է նաև մանկապարտեզի շինարարությունը։ Մի խոսքով Տաշիրում հաճելիորեն զարմացած են Տաշիր բարեգործական հիմնադրամի մեծածավալ այս նախագծերը, քաղաքում տրամադրություն են փոխել, շատերը աշխատանքով են ապահովվել։ Հրապարակի հիմնանորոգման աշխատանքների ավարտին քիչ ժամանակ է մնացել, մոտենում է աշխատանքի արդյունքը վայելելու ժամանակը։ Կարևոր է բոլորի համար սա, որ լավ է լինում, գեղեցիկ է լինում, մեր երիտասարդությունը այստեղ պարապ ժամանակ օրը բաներ կժամանակ անցկացնեն, կգան, ման կգան։ Մեր համար լավ է, որ ժողովրդի համար էլ թող գեղեցիկ լինի, կուլտուրալ լինի, ժողովուրդն է դեն սպասում, թող կուլտուրալ լինի, թող դենց մարդիկ շատ լինեն, թող ժողովրդին բանա, տեղ կա աշխատելու, չեն ընկնում ես կողմնեն կողմ, էլի փող է, դրան դարաշ փող ես աշխատամ, շատ լավ է դի մեր ժողովրդի համար, մեզ համար, Ռուսաստանից հետ են գալի մարդիկ, ստեղ են աշխատում։ Այնա մեր հողի, մեր ջրի վրա աշխատենք ու մեր փողը մենք առնենք։ Շատ հաճելի է գեղեցկությունը, շատ ուրախ ենք, որ մեր քաղաքը գեղեցկան է։ Իհարկե հաճելի է ու կարևոր, բարյար գործ են անում, ստում է բոլորին էլ դուր կգա։ Շատ հաճելի է բոլորի համար, որ այսպի գեղեցիկ միջոցառում են անցկացնում մեր կարապետյանները, շատ լավ է, մենք շատ գոհ ենք։ Ամբողջ բնակչության անունից ես կարող եմ ասել, ժողովրդի համար մտածում են, չարչարվում, ամեն ինչ անում են, որ ժողովուրդը կարողանա տեղում մնալ, աշխատել ու իրենց վատ չզգալ։ Պարզ է, որ ժամանակակից քաղաքը իր կենտրոնով, իր սրտով, հրապարակով պետք է գրավի թե քաղաքացիներին, թե քաղաք այցելած բազմաթիվ հյուրերի։ Մենք այսօր գիտենք, որ քաղաք են գալիս նաև մեր հայրենակիցները օտար ափերից,
պետք է կանչի, պետք է գրավի, ինչի մասին այսօր հոգ է տանում Տաշիր հիմնադրամը Կարեն Կարապետյանի հովանավորությամբ։ Այսօր առավել քան երբևէ շատ կարևոր է նրանց աջակցությունը, որովհետև քաղաքը իրոք անմխիթար էր, եւ հիմա երբ անցնում ենք հրապարակով ու տեսնում այդպիսի աշխատանքներ, կարծես մարդու խնդրությամբ է լծվում հոգի։ Այսպիսի լավ գործով ուզում են ընդառաջել մեր ժողովրդին։ Քաղաքի կենտրոնը վերակենդանացնելու համար Տաշիր բարեկորցական հիմնադրամը ընդհանուր առմամբ ներդնում է 200 միլիոն դրամ։ Մի խոսքով, կարճ ժամանակ անց շնորհիվ Տաշիր հիմնադրամի Տաշիր քաղաքը նոր տեսք կստանա։ Շինարարները քաղաքի ճարտարապետական դիմագիծը ամբողջությամբ պահպանել են, ժամանակակից լուծումներն էլ նոր շունչ ու շքեղություն կհաղորդեն քաղաքին։ Մոլորակի շրջանակներում Վանաձորը սրտում հերուստանախագիծը շարունակվում է այսօր Վանաձորը սրտում Արթուր Օհանյան։ Գիշերվա Տերը եւ Գերին Կթափարեմ ես անկում Մինչև առավոտ Ավատարին մի մնքեր Ինձ տար նրա մոտ Վանաձորը մենք ենք, Վանաձորն այն անհատներն են, ովքեր ծնվել, մեծացել ու ապրում են սիրելի բնորանում։ Վանաձորը բոլոր նրանք են, ովքեր գնահատում ու սիրում են կանաչ քաղաքը, ովքեր հպարտանում են, որ Ղարաքիլիսեցի, Կիրովականցի կամ Վանաձորցի են։ Վանաձորը նրանք են, ովքեր իրենց կյանքի ճանապարհն անցնում են այս քաղաքում, չթողնելով այն առանց հայրենասեր զավակների, ովքեր շարունակում են պահպանելով հինը ստեղծել նոր արժեքներ։ Վանաձոր համայնքի ավականու անդամ Արթուր Օհանյանն օրինակ հեղինակել է պատվավոր քաղաքացի կոչում շնորհելու կանոնակարգը։ Մեր համայնքի սահմաններում շնորհվող ամենաբարձր կոչումն է։ Մենք պետք է իմանանք ու հասկանանք, որ ամենակարևոր ռեսուրսը դա մարդկային ռեսուրսն է, ամենակարևոր կատեգորիան դա մարդ կատեգորիան է, որը մենք պետք է գնահատենք։ Արթուր Օհանյանը ծնվել է Կիրովականում ծառայողի ընտանիքում, դպրոցն ավարտելուց հետո Օհանյանը կրթությունը շարունակում է Վանաձորի պետական մանկավարժական ինստիտուտի վանասիրական ֆակուլտետում, ապա Երևանի պետական լեզվաբանական համալսարանի արկա ասպիրանտուրայում։ Ռուսաց լեզվի և գրականության, ապա նաև ժամանակակից ռուսաց լեզվի մասնագետը մի շարք գիտական հոդվածների հեղինակ է։ Աշխատանքային կենսագրությունը պակաս հագեցած չէ, անգուսակցական Օհանյանը արծվաշեն և որդիներ հայրենակցական միության փոխնախագահն է։ Առաջին քայլերը Օհանյանը կատարել է Հայաստանի էլեկտրական ցանցեր փակ բաժնետիրական ընկերության Վանաձոր մասնաճյուղում որպես համակարգչային օպերատոր, հետո որպես ճարտարագետ ծրագրավորող, որին էլ հաջորդել է աշխատանքը նույն ընկերության դեբետ մասնաճյուղում որպես ճարտարագետ։ Մոտ 10 տարի այս համակարգում աշխատելուց հետո Արթուր Օհանյանը 2004 թվականին գործունեությունը շարունակում է արդեն Վանաձորի պետական համալսարանի ռուսաց լեզվի ամբիոնում որպես դասախոս։ Այս աշխատանքը ամենահոգեհարազատը դարձավ այն պարզ պատճառով, որ ստանձնեց սերունդներին կրթելու և դաստիարակելու գործը։ Այն պատասխանատվությամբ կատարելը ապահովագրում է վաղվա օրը։ Օհանյանը աշխատանքի բերումով ավելի շատ է առնչվում եկող սերունդների հետ։ Վստահ է, վերջիններից ձեռքերում է ավելի լավ ապագան։ Վաղվա օրը մենք պետք է կապենք նոր սերնդի հետ, երիտասարդության հետ։ Ապրելու եմ Վանաձորում, կարգախոսով Արթուր Օհանյանը չնայած բազմաթիվ հնարավորություններին սիրելի քաղաքը չի լքել։ Յուրաքանչյուր մարդ այստեղ կարող է ապրել ու ստեղծագործել։ Դժվարությունները շատ են, խոստովանում է, բայց եւ վստահ է, դրանք հաղթահարելի են, եթե սիրում ես բնորանդ։ Ունեցած արժեքները պետք է փաթեթավորել ու ներկայացնել, ոչ թե փնտրել նոր արժեքներ, եւ որ ավելի կարևոր է, պետք է գնահատել մարդկային ռեսուրսը։ Գիտեք ինչի համար եմ ափսոսում։ Ափսոսում եմ, որ այս նորանկախ Հայաստանում թե ավակ սերունդը, թե մեր սերունդը
չի պահպանել այն արժեքները, որոնք որ ստեղծվել են երկար տարիների ընթացքում։ Ընկնելով եվրոպական արևմտյան արժեքների հետևից, մենք շատ դեպքերում մերը ճանապարհին կորցնում ենք։ Իմ կարծիքով հայ ազգի համար ամենաբարձր արժեքը միավորը դա ընտանիքն է, և համայնքը պետք է ընկալվի որպես ընտանիք։ Արթուր Օհանյան վանաձորցու ձեռքբերումները սիրելի քաղաքում և այդ քաղաքի համար քիչ չեն, բայց ամենակարևորը երկու որդիներն են, ովքեր վանաձորի վաղվա օրն են, հայրենիքի պաշտպանն ու քաղաքի պատմության կրողն ու կերտողը։ Կանաչ քաղաք իմ վանաձոր, դու դեռ պիտի ծաղկես, ուսո պայծառքո ապագա, ահա տեսնում եմ ես, ահա տեսնում եմ ես, ահա տեսնում եմ Լոռումարս կենտրոնում շարունակվում է նախընտրական քարոզարշավը, այժմ տեսանյութ Հայաստանի Հանրապետական կուսակցությունից։ Վանաձորում ընթացող նախընտրական քարոզարշավի շրջանակներում Հայաստանի Հանրապետական կուսակցության համամասնական ցուցակի առաջին համար Մամիկոն Ասլանյանը թիմակիցների հետ հանդիպում ունեցավ Լոռումարզի հոգենյարդաբանական դիսպանսերում, որտեղ աշխատակիցներին հյուրերը ներկայացրեցին նախընտրական ծրագրերն ու անելիքները։ Լոռումարզի հոգենյարդաբանական դիսպանսերից հետո Մամիկոն Ասլանյանը եղավ Հայաստանի Ագրարային համալսարանի վանաձորի մասնաճյուղում։ Կոնֆերանս դահլիճում ծավալվեց ակտիվ հարցուպատասխան թեկնածուի, համալսարանի ուսանողների և մանկավարժական կոլեկտիվի, ինչպես նաև թաղամասի բնակիչների միջև։ Մամիկոն Ասլանյանը նախ ներկայացրեց այն առաջնահերթությունները, որոնց լուծմանն առաջինն են հետամուտ լինելու ընտրվելու դեպքում՝ ենթակառուցվածքների զարգացում, զբոսաշրջության ոլորտի առաջընթաց, աշխատատեղերի ստեղծում և այլն։ Սրանք այն խոստումներ են, որոնց իրականացման համար արդեն իսկ պարարտող են ստեղծել։ Զարգացման մնացած բոլոր ուղությունները ևս ուշադրության կենտրոնում են լինելու։ Մամիկոն Ասլանյանը ինձ վրա թողել է շատ լավ տպավորություն որպես անձնավորության, ինձ թվում է ինքը կլինի լավ քաղաքապետ, և մեր բոլոր ինչ որ մենք ունենք իր մասին սպասելիքներ բոլորը կարող է իրականացնել։ Լավ տպավորություն թողեց ինքը ընդհանրապես, արդեն կյանք ապրած տղամարդա։ Այս հարկի տակ քննարկվեցին բազմաթիվ այլ հարցեր, ևս սկսած ճանապարհների վիճակից մինչև Վանաձորում ապրող թափառաշրջիկ կամ մուրացկանությամբ զբաղվող անձանց թվի նվազեցման ուղված քայլերի իրականացման անհրաժեշտություն։ Մամիկոն Ասլանյանը վստահեցրեց, ոչ մի կարևորագույն հարց ուշադրությունից դուրս չի մնալու։ Որ մենք մեր խոսքի տերն ենք, իմացեք, որ մենք ամեն ինչ անելու ենք, ես կոնկրետ, չգիտեմ ոնց ասեմ, ամենամեծ համառությամբ ցանկանալու ու կարողանալու եմ հաստատ Վանաձորում փոխելու այդ միջավայրը, Վանաձորի համար ապահովելու նորմալ ներդրումային ֆոն, որպեսզի Վանաձորցին չուզենա Վանաձորից բացակայել, չուզենա ասի, ինչի մենք մնացինք Վանաձորում, գնանք Երևան կամ չգիտեմ որտեղ։ Քարոզարշավը շարունակվեց արդեն Մաշտոցի փողոցում, որտեղ Վանաձորի նոր էջը փոքրիկի ձեռքում է, այդ նոր էջի հեղինակներն էլ եկել են ավելի մոտիկից ծանոթանալու խնդիրներին։ Բոլոր շենքերից հանդիպման եկած բնակիչները Մամիկոն Ասլանյանի հետ մեծ հույսեր են կապում, նրանք նախ պատմեցին իրենց խնդիրների մասին։ Առաջնային ասֆալտապատման հարցն է, լուսավորության խնդիրը ևս առաջնահերթություն է։ Մամիկոն Ասլանյանը վստահեցրեց, ընդրվելու դեպքում ժամանակի մեծ մասը ոչ թե կաբինետում, այլ շինհրապարակում է անցկացնելու, առավել ևս, որ անհրաժեշտ դոնորներ կան, ներդրումներն էլ չեն ուշանա։ Ինչ վերաբերում է գիշերային լուսավորության խնդրին, Մամիկոն Ասլանյանը բնակիչներին տեղեկացրեց, որ օրակարգում է LED տեսակի լուսավորության համակարգի ներդրման հարցը, այս իմաստով լավ լուրերը չեն ուշանա։ $50 միլիոն ներդրում էլ ակնկալվում է ասիական բանկի հետ համագործակցության շրջանակներում, հաջողության հասնելու դեպքում այս թիմով են հետամուտ լինելու Վանաձորի բոլոր ճանապարհների ասֆալտապատման խնդրի լուծմանը։ Բոլոր փողոցները ըստ հրատապության մեր առաջնահերթության ծրագրերի մեջ են, այսօր քաղաքում էլ ավելի անանցանելի փողոցներ կան, որոնց նորոգելու, վերանորոգելու ուղղությամբ մենք այժմ էլ աշխատանքներ ենք տանում, իհարկե չտիրապետելով որևէ լծակի, բայց գոնե մեր միջնորդություններով, մեր հետևողական աշխատանքով ուզում ենք հասնել տեսանելի արդյունքի առայժմ։ Իսկ հետո արդեն մեր ծրագրերը կազմելիս ըստ հրատապության, այսինքն ըստ
փողոցի անանցանելիության կամ լուսավորության պակասության նաև մենք կազմենք մեր ապագա պլանները։ Խոսքը վստահ էր, ամեն ինչով վստահ էր ու հավատալի։ Ամեն ինչ կարգին կլինի, հույսով ենք։ Ասավ ես ձեր պահանջը անպայման կկատարեմ։ Շատ լավ մարդ է, թող Աստված իր կրանն էլ ինքն էլ առողջ լինի, մեզ էլ պաշտպանել է։ Շատ հոյակապ մարդ է, միայն իրանց խոսքի տերել են։ Նոտարը որ աշխատել է, դիմել է, մոգնել է մարդը, շատ գոհ է իրանը։ Մինչ որ քաղաքապետն է, երևի ավելի շատ օգնի։ Լավ խոսած, ամեն ինչը նորմալ տեղը տեղին։ Ինձ որ կարա էլ ինձ թեմա որ ղեկավարի։ Ես մեծ տպավորություն ունեմ լսված, որ եթե մեր տեխնացուն Մամիկոն Ասլանյանը այսօր երևի տեխնացունեն չեմ կարա ասեմ, որ ոնց է, բայց մենք ընտրել ենք իրան եւ իր կողքին միշտ կմնանք եւ ինչեւ վերջ պետք է պայքարենք, որ ինքն անցնի։ Իր մարդկային վերաբերմունքը, իր կրթությունը, իր ընկերությունը, որ բոլոր մեծի հետ մեծա փոքր հետ փոքր, մեծատարով էր տղա ինքը, ճանաչավ, ընկերասեր ու իմ կարծիքով ինքը լավ կկառավարի այս քաղաքը։ Իսկապես գլխով ողնաշարով ուսակցություն է, այնպես որ մեր թաղը թելացի բանիմաց թաղի ինձ թվում է, որ կառաջնորդի մտքով։ Մենք մեր քարոզարշավին, որ ընդհանում է շատ գեղեցիկ, կասեմ շատ հաջողված, եւ ինձ համար մեծ պատիվ է ինտերակցիա մարդու, որին ես անվերապահորեն վստահում եմ։ Ես չգիտեմ, որ մեր տեխնատուն այսպիսին է։ Քաղաքապետը պետք է հենց այսպիսին լինի։ Ամեն ինչով։ Մամիկոն Ասլանյանի հաջորդ կանգառը բազում թաղամասում էր Սուխումի փողոցում, եւս բնակիչները նախ եւ առաջ եկել էին իրենց խնդիրների մասին պատմելու։ Մամիկոն Ասլանյանի ու նրա թիմակիցների հաղթանակին հավատում են, եկել են իրենց խնդիրների մասին պատմեն, որ հետո էլ լուծումներ պահանջեն։ Սուխումի փողոցում բնակիչներին անհանգստացնում է խաղահրապարակի բացակայությունը, ճանապարհների անբարեկարգ վիճակը այստեղ եւս օրակարգային է, աշխատատեղերի ստեղծման հարցն էլ բնակիչներին մտահոգում է ամենաշատը։ Այս ամենի հետ, որ աղբահանությունը ժամանակին իրականացվի, թափառող շներ էլ չլինեն, Սուխումի փողոցում երջանիկ կապրեն, կեսկատակ, կեսլուրջ ասում են բնակիչները։ Մամիկոն Ասլանյանը կիրթ քաղաքավարի, կուլտուրական, պետական աշխատող է, երբեք աչք չի ունեցել պաշտոնի վրա, իր աշխատանքին ինքը շատ գերազանց է կատարում, մակարդակով քաղաքացիների հետ շատ քաղաքավարի, կուլտուրական անդունը, անձ որպես շատ ընտիր անձնավորություն է, ինքը որպես կիրթ անձնավորություն ընդունակ է, մեծ փոփոխություններ կատարելու քաղաքի համար։ Երիտասարդ կադրա ու արժանին ոնց որ միայն ինքն է, գրագետ, շատ լավ խոսում է, հույս ունենք, որ շատ լավ կլինի։ Քարոզարշավի հերթական օրը նորից ավարտվում է վստահության մթնոլորտում, այս ամենը առաջին հերթին պարտավորեցնում է։ Վանաձորը ունի հրաշք ժողովուրդ, որ ես այդ ժողովրդին սիրում եմ ու ես պարտավորություն եմ իմ մեջ վերցնում, որ երբեք այդ ժողովրդին հուսախապ չանեմ, որովհետև ես ինձ գոնե չեմ հարգի, եթե հուսախապանեմ։ Լուսավոր Հայաստան կուսակցությունը եւս շարունակում է քարոզարշավ իրականացնել մարսկենտրոնում։ Լուսավոր Հայաստան կուսակցության նախընտրական հանդիպումների ժամանակ ականատես ենք լինում բողոքների ու հիասթափության, խնդիրների ու մտահոգությունների տասնյակ արձագանքների։ Անցնում ենք ամենաանանցանելի փողոցներով, ներկա լինում տխուր իրողությունների։ Պարզվում է տարոն 4 թաղամասի ածխահատների 5-րդ եւ հարակից մի քանի շենքերում համարվա ընթացքում ջրամատակարարում գրեթե չի եղել։ Ամբողջ ամառը մենք ջուր չենք ունեցել։ Ամբողջ առաջի հարգերում մի բարակ գալիս է, վերևի հարգերը ոչ միտեղ ջուր չի բարձրանում։ Ամբողջ ամառը մենք այս վիճակին ենք։ Ածխահատների թաղամասը, ուրիշ այն 4 տարանի կողքի թաղերում ջուրը գալիս է, այդտեղ չի գալի։ Պատճառը ինչա ես չգիտեմ։ Թող դիմել եք ինչ-որ մեկին։ Մի քանի անգամ զանգում ենք ջրմուղ, այնտեղից ասում է, հիմա կլի 2 ժամով ջուրը տալիս են, չես աճանում, գոնե բակ դրսես աման լցնես։ Եթե մի շաբաթ 2 օր իրեր վրա ջուր են տալի, նրանից հետո էլի չկա։ Կարամ ամեն օր գնամ առաջի հարկը, վեդրոն դնեմ արևանի տանն, ասեմ, ինչ ջուրտ ու նրա հաշվիչն էլ ջուր ակցեմ, չէ ես ու չեմ կարա նրանից ջուր տալ։ Հարկավոր է կենսական հավասար պայմաններ ստեղծել քաղաքի բոլոր թաղամասերի համար եւ ծայրամասային թաղամաս հասկացությունը պետք է լոկ աշխարհագրական տեղանք դիտարկվի։ Բնակիչների հետ հանդիպմանն ասում է Լուսավոր Հայաստան կուսակցության ավականու տեխնացու Քրիստ Մարուկյանը։ Մեր ընկերներից մեկը ճիշտ նկատեց, որ այս թաղամասից երբ որ մեկը գնում է ենթադրենք շուկա, ասում են ուր է գնացել, ասում են իջելա քաղաք։ Այսինքն եթե սա քաղաք է, ինչի՞ է նա քաղաք, կամ ինչի՞ է իջե քաղաք։
այդ տրանսպորտի հետ կապված այդ բողոքները կան, որ ժամը 7-ից հետո մարդիկ չեն կարողանում կենտրոնից հետ վերադառնան դեպի ծայրամասային թաղամասեր, այս մարդիկ լքված են եղել ու արհամարված, այնպիսի տպավորություն է, որ սա Վանաձոր քաղաքի հետ որևից է կապ չունի և իրենց խնդիրներով տարապել են տարիներ շարունակ միայն իրենք։ Պատճառների մասին հիշատակելն անիմաստ է, այս ամենին հակառակ անհրաժեշտ է արդյունավետ կառավարում, մրցակցային հավասար պայմանների ապահովում և ամենօրյա ուշադրություն, որ մարդիկ քաղաքի կենտրոնից հեռու ապրելու պատճառով չտուժեն ու չտրտընջան։ Բնակիչները ցանկություն ունեն դրական տեղաշարժի ու պատրաստակամ են, սակայն նվազել է վստահությունը, հատկապես իրենց քվեները պահելու առումով։ Մենք ունեցել ենք 12 թվականի հաղթանակը, արձանագրել ենք դա մեր վստահված անձանց միջոցով, ունեցել ենք արագարձագանքման խմբեր, հետո այս ընտրակարգի փոփոխությունը նաև ամբողջ ուշադրությունը սևեռել է Վանաձորի և Գյումրու վրա, և մենք տեղամասերում կունենանք նաև լրագրողներ, դիտորդական կազմակերպություններ, որոնց առկայության պարագայում չեմ կարծում, որ տեղամասում հնարավոր կլինի ինչ-որ բան անել, որ ոչ մեկը չնկատի։ Բնականաբար կա մեծ հուսալքություն, հիասթափություն, բայց միևնույն ժամանակ պետք է ելքեր առաջարկել, որովհետև այդ հուսալքությունը ոչ մի տեղ չի տանում։ Այսինքն հուսալքության պարագայում պետք է ավելի հստակ որոշում կայացնել, ավելի ճիշտ կողմնորոշվել, թե այս 4-5 տարին մեկ ընձեռված հնարավորությունը օգտագործել եւս մի անգամ շանս տալու այն մարդկանց, ովքեր բերել են երկիրը հասցրել այս վիճակին, թե գից քաշել եւ թույլ տալ, որ նոր սերունդը, նոր տեսակը մարդկանց, մասնագիտական պատրաստվածություն ունեցող մարդիկ, որոնք ավելի շատ տվող տեսակ են, քան ասենք վերցնող տեսակ կամ փայփախցնող տեսակ, կոպիտ ասած, թույլ տալ, որ այդ մարդիկ գան, կառավարեն քաղաքը, ծառայեն քաղաքի շահերին եւ փոխեն վերաբերմունքը ընդհանրապես թիմի նկատմամբ։ Մարուկյանը ընդգծում է, սինխոստումներ տալը կամ բնակիչներին խաբելը իրենց մարդկային կերպը չէ։ Նախընտրական շրջանում դրանց պակասությունը չի զգացվում, սակայն մարդիկ ևս անցել են այս ամենի միջով։ Հարկավոր է հավատալ ոչ թե խոստումների բազմազան տեսականուն, այլ այն մարդկանց, ովքեր տալիս են այդ խոստումները։ Եթե հենց Լորի ստուդիայի ենթադրենք, արխիվները փորփրենք, կտեսնենք բազում բացումներ հիմ զավոդների կամ չգիտեմ քիմ գործարանի, որ տեղի ա ունեցել ենթադրենք ընտրություններից առաջ, ընտրություններից 4 ամիս անց այդ հիմնարկները փակվել են, այսինքն մարդիկ նաև դրա նկատմամբ իմունիտետ ունեն եւ այդ ա պատճառը նաև, որ ոչ մեկի տված խոստմանը չեն հավատում։ Քրիստ Մարուկյանը խոսում է ծրագրային ևս մի քանի դրույթներից, Լուսավոր Հայաստանը մասնակցային կառավարման կողմնակիցն է, համայնքի բնակիչներն իրապես ներգրավված կլինեն որոշումների կայացման գործընթացներում, ավելի մրցունակ համայնք ստեղծելու համար, որակյալ սերնդափոխության միջոցով կօգտագործվի երիտասարդության իրական ներուժը։ Թողարկման այս հատվածում տեսանյութ Ալավերդու մեր գործընկերներից։ Կանանց իրազեկվածության բարձրացմանը և ներուժի զարգացման ուղված միջոցառումների շրջանակներում ընդդեմ կանանց նկատման բռնության կոալիցիան Աքորի համայնքում կազմակերպել է հանդիպում։ Նման հանդիպումները շատ կարևոր են, որովհետև այն ինչի մասին մենք այսօր խոսեցինք, հա նույն, որ կան հասարակական կազմակերպություններ, որ ունեն անվճար սկզբունքով, հա, իրավաբանական, հոգեբանական խորհրդատվություն են տրամադրում, կանայք հիմնականում իրազեկված չեն այս մասին, հատկապես մարզերում, հատկապես գյուղերում, հա, շատ կարևոր է նման հանդիպումները։ Աքորի համայնքում կազմակերպված, եթե տեղեկացված ես, ապա պաշտպանված ես խորագրով հանդիպմանը, դասընթացավարները մասնակիցների հետ խոսում են ընտանեկան բռնության, դրանց տեսակների պատճառների և բռնությանը նպաստող գործոնների մասին։ Ընդդեմ կանանց նկատմամբ բռնության կոալիցիան արդեն իրականացրել է 4 համայնքներում՝ Շիրակի մարզում, Լոռու մարզում էլի ունեցել ենք Օձուն գյուղում, հիմա Աքորի գյուղում, Շիրակի մարզում եղել է նաև Արթիկ քաղաքում, Արմավիրում։ Դասընթացներին մասնակցում են տարբեր տարիքի կանայք։ Աքորիում դասընթացի երկրորդ մասը, որի թեման միավձիահն է, կանանց է ներկայացվում հիվանդության փոխանցման ուղիները, խոսվում է սեռավարակների նկատմամբ կանանց խոցելիության մասին։ Դասընթացավար Ժենիա Մայլյանը նշում է, որ վերջին տարիներին բարձրացել է սեռավարակների վերաբերյալ կանանց տեղեկացվածության մակարդակը։ Եթե մենք համեմատենք, ասենք, մի քանի տարի առաջ իրականացվող այս տրեյնինգների ժամանակ, գրեթե տեղեկացվածության մակարդակը զրո էր։ Հիմա շատ հաճելի է, շատ ուրախալի է, որ կանեք բավականին տեղեկացված եմ։ Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերության համար։ Վերադառնանք մարզկենտրոն Վանաձոր, հիմա տեսանյութ Վանաձորի 30-րդ դպրոցից։ Հայ
Ապրիլին քարոջ ապատերազմի ժամանակ, երբ հայ ազգը մեկ մարդու նման կանգնեց հայ զինվորի կողքին և հնարավորության սահմաններում աջակցեց այսօրվա հերոսներին, այդ մարդկանց չարքերում էին նաև Վանաձորի 30-րդ հիմնական դպրոցի աշակերտները՝ Պարեն, Քաղցրավենիկ, առաջին անհրաժեշտության պարագաներ, Ծխախոտ և Վայդան։ Յուրաքանչյուր հայ ամուր պահելով թիկունքը և օգնելով հայ զինվորին, այդ օրերին իրեն զգում էր հայրենիքի պաշտպան։ Լեռու մարզի բնակիչները անհրաժեշտ իրեր ուղարկելու ձատ հերոսներին ոգևորելու համար ուղարկում են նաև նամակներ։ 30-րդ դպրոցի 2-րդ դասարանի աշակերտ Ջոնի նամակը հասել էր հասցեատիրոջը, հերոս զինվորին, ով վերջերս հյուրընկալվել էր 30-րդ դպրոցում։ Եվ հարկ ու պատի մեր զինվորներին, որ այսօր կարողանում են մեր սահմանները պահել, որ մենք այսօր խաղաղ քնենք, որ մենք այսօր խաղաղ մեր առօրյան կազմակերպենք։ Արգիշտին ներկայումը շարունակում է ծառայությունը, իր քաջ ու անվախ զինագիսների հետ անառիկ է պահում հայկական սահմանը։ Հերոս զինվորը մինչև օրս խնամքով պահում է Ջոնի նամակը և այսօր էլ եկել էր այցելության այն փոքրիկներին, ովքեր այդ օրերին կանգնած էին հայ զինվորների կողքին։ Նամակագիրն ու նամակի հասցեատերը հանդիպեցին ու ծանոթացան։ Արգիշտին դպրոցի տնօրինությանը և փոքրիկներին փոխանցեց իր զինագից ընկերների շնորհակալությունն ու երախտիքի խոսքը, որին էլ հաջորդեց զինվորի երգը։ Մոլորակի այս թողարկման համար այսքանը, ես ձեզ հրաժեշտ չեմ տալիս, քիչ անց հանդիպելու ենք Ֆորտունայի ուղիղ եթերում։